Հաղորդումը պատրաստվել է Adrenaline Extremal Սպորտաձևերի Ֆեդերացիայի, ինչպես նաև Nakoil և Flash Tegeta Motors ընկերությունների աջակցությամբ։ Nakoil. Շարժիչային, արդյունաբերական, տուրբինային, հիդրավլիկ, կոմպրեսորային, տրանսմիսիոն, հրազենային, սառնարանային, վակումային և այլ տեսակի քսայուղեր աշխարհահռչակ Texaco-ից, TNK-ից և այլ առաջատար արտադրողներից։ Nakoil, ավելին քան գինը։ Nakoil, Սեբաստիա 141, կոտորակ 1։ Ներկայացնում ենք հավելին շարժիչի վահանը։ Ամեն անգամ մեքենան վարելիս նստվածքները շարժիչում առաջացնում են շփում, նվազեցնում են հզորությունը, ավելացնում են վարելիքի ծախսը։ Հավելինը պաշտպանում է շարժիչը նստվածքներից։ Չէ՞ որ մաքուր շարժիչն ավելի լավ է աշխատում։ Պահպանեք ձեր շարժիչը հեռվելով։ Հավելին հականստվածքային վահանով պահպանում է թանկարժեք մետաղը։ Texaco քսայուղերի հեղինակացված դիստրիբյուտոր Հայաստանում։ Շարժիչում աշխատող յուղը պետք է լուծի 3 խնդիր. մաքրել, հովացնել, նվազեցնել շփումը։ TNK-ն խնամքով հանում է նստվածքները, չթողնելով նոր նստվածքների գոյացում։ TNK-ն համաչափ զովացնում է թերմոբեռնված դետալները, կանխելով շարժիչը գերտակացումից։ TNK-ն առավելագույնը նվազեցնում է շփումը շահագործման ցանկացած ռեժիմում, գերազանց պաշտպանելով շարժիչը մաշվելուց։ TNK. Լուրջ տեխնոլոգիաներ, արդարացի ու մաչելի գին։ Լիազորված դիստրիբյուտոր Nakoil SPA. Adrenaline Extremal Սպորտաձևերի Ֆեդերացիան և Արհեռուստաընկերությունը ներկայացնում են։ Բարև ձեզ։ Adrenaline-ը երիտասարդ հաղորդում է, բայց չնայած դրան մենք արդեն հասցրել ենք անդրադառնալ բազմաթիվ մրցությունների ու սպորտային միջոցառումների։ Այնպես որ արժե վերհիշել, թե ինչ է կատարվել 2012 մրցարշավային տարվա ընթացքում։ Adrenaline-ն աշխատանքը սկսեց Սևանա լճում տեղի ունեցած ջրային մոտոցիկլերի, հիդրոցիկլերի մրցության մեկնաբանմամբ։ Չնայած մեր եթերում մեծ մասամբ տեղ են գտնում ավտոմրցությունները, Adrenaline-ը Extremal սպորտաձևերին նվիրված հաղորդաշար է։ Ինչի ապացույցը, Արագած լեռան վրա տեղի ունեցած երկնային վազք Skyrunning մրցությանը մեր ներկայությունն է։
Առաջ անցնելով հիշենք Իջևանում անցկացված տրոֆի կողմնորոշմամբ արտաճանապարհայինների մրցությունը։ Դրան հաջորդեց մինի ռալլի կամ բարձունքի հաղթահարում կոչվող մրցությունը։ Լեռներից իջնելով հարթ ասֆալտի վրա հիշենք դրեգ ռեյսինգի բաց մրցությունը։ Այս սիրողական սպորտաձևը հատկանշական է նրանով, որ 2012-ին մասնակիցների թիվը զգալի ավելացել էր նոր ավտոսիրողներով։ Սիրողականից պրոֆեսիոնալ ավտոսպորտին անցնելով հիշենք ավտոքրոսի մրցությունը։ Սահմանն անցնենք դեպի հարևան Վրաստան, Էքստրիմի փառատոն, որտեղ հայ մրցարշավորդները լողացին, վարեցին ու իհարկե դատարկաձեռն չվերադարձան։
Չենք մոռանում նաև քարտինգի բացմրցությունը շեշտելով, որ քարտինգի մրցահրապարակն այնտեղն է, որտեղ սկիզբ են առնում բազմաթիվ պրոֆեսիոնալ ավտոմրցարշավորդների պատմությունները։ Հետևաբար Հայաստանում այս մրցաձևի արկայությունը դրական ու խրախուսելի է։ Հիշողությունները եզրափակենք Զանգեզուր Էքստրիմ 2012-ով, որտեղ նույնպես պրոֆեսիոնալների կողքին հանդես եկան նաև նորընծա մրցարշավորդներ ու մրցանակային տեղեր զբաղեցրին։ Բայց այս իհարկե 2012-ին տեղի ունեցած մրցությունների ամբողջական ցուցակը չէ։ Օգտվելով առիթից ուզում ենք անդրադառնալ մրցության, որ տեղի է ունեցել անցյալ տարվա սկզբում և դուրս է մնացել մեր հեռուստադիտողի ուշադրությունից։ Beeline Extreme 2012 Սաղ Ստեփն է, լեռնային գեղեցկուհին, որի շուրջ բռված է մեր նպատակակետ Իջևան քաղաքը։ Ինչու ենք մատնանշում, որովհետև այս գետն անմիջական մասնակցություն է ունենալու այսօրվա մրցություններից մեկին։ Ավտոճարապարհայինների ավտոպարկը հենց գետի մոտ է։ Այստեղ են ժամանել նաև մրցարշավորդներ Վրաստանից ու Թուրքիայից։ Անցնենք սպորտային իրադարձությունների, որոնք կազմակերպել է Էքստրեմալ սպորտաձևերի Ադրենալին Ֆեդերացիան, Beeline ապրանքանիշով Armentel ընկերության, Flash և Ապավեն ընկերությունների, Մոթուն ապրանքանիշով Նակոել ընկերության և Գյումրի Գարեջրի գործարանի հովանավորությամբ։ Մինչև մրցությանն անցնելը, ինչպես որ կարգն է, բրիֆինգ։ Մասնակիցները ծանոթանում են կանոններին, սահմանապակումներին, տուգանային միավորների դրման կարգին և այլ անհրաժեշտ տեղեկություններ են ստանում։ Մրցությանն աջակցելու համար շնորհակալություն ենք հայտնում Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանին։ Մրցուղուն ծանոթանալու լավագույն տարբերակը այն ոտքով անցնելն է։ Այդպես ավելի լավ են նկատվում անհարթությունները, բարդ կամ համեմատաբար հեշտ անցանելի վայրերը, իսկ ցանկության դեպքում կարելի է նաև ոչ այնքան տաք եղանակին մտնել ոչ այնքան տաք գետը խորությունը չափելու համար։ Առաջին օրվա նախապատրաստական աշխատանքներն ավարտված են, հաջորդ օրվա լուսաբացը իրարանցում հետաքրքրասերների մեծ հոսք ու ադրենալինի ներհոսք է բերելու, այնպես որ պետք է հանգստանալ, չնայած որ ոչ բոլորն են հանգստի տրամադրված։ Վիլիս Մագնիշի այս մեքենան վաղվա սպորտային իրադարձության մասնակիցներից մեկին է պատկանում, ու մրցարշավորդները ժամանակը կարճում են այն փորձարկելով։ Լույսը բացվեց, օրվա առաջին սպորտային իրադարձությունը արտաճանապարհայինների մրցությունն է, բայց մենք այն առայժմ բաց կթողնենք։
Ինչպես գիտեք, համեղ պատառը վերջում են ուտում, այնպես որ այս մրցությանը մենք կանդրադառնանք հաջորդ հաղորդման ընթացքում։ Իսկ այս անգամվա համար կդիտենք մյուս բոլոր իրադարձությունները, որ կատարվել են Իջևան քաղաքում Beeline Extreme 2012-ի շրջանակներում։ Նախ ադրենալինի մշտական հեռուստադիտողներին ծանոթ Drag Racing։ Իջևան քաղաքի Վասիլյան փողոցը լի է ավտոսպորտի սիրահարներով ու ավտոմրցարշավորդներով։ Դժվար է ասել, թե փորձել են արդյոք իջևանցիները երբևէ փողոցային երթևեկության կանոնների խախտումով անհատական լուսացուցային դրեգ մրցություն անցկացնել, բայց այն, որ պրոֆեսիոնալ մակարդակով այստեղ առաջին անգամ է այսպիսի մրցություն անցկացվում, հաստատ է։ Այնպես որ իջևանցիների կենտրոնացած հետաքրքրությունը տրամաբանական բացատրություն ունի։ Թյունինգի ենթարկված մրցարշավայինների կողքին այստեղ մարտնչում են նաև գործարանային վիճակի մեքենաներ, իսկ BMW-ների ճնշող մեծամասնության մեջ հատկապես ցայտուն աչքի են ընկնում Subaru Impreza-ները, Porsche Boxster-ը, Range Rover Autobiography-ն, Chrysler Crossfire-ն ու Mitsubishi Lancer Evolution-ը։ Կանոնները չեն տարբերվում ձեր արդեն տեսած drag racing-ի մրցությունից, այսինքն թե հաղթողը շարունակում է մրցել, իսկ պարտվողը դուրս է մնում մրցությունից, եւ իհարկե սովորական դասային բաժանում է արված։ A-դաս, որտեղ մրցում են 1800-ից 2500 սանտիմետր խորանարդ աշխատանքային ծավալով շարժիչներով մեքենաները։ B-դաս, այստեղ 2501-ից 3300 սանտիմետր խորանարդ աշխատանքային ծավալով շարժիչներով մեքենաներն են։ C-դասում 3301-ից 4400 և D-դասում 4401-ից անսահմանափակ ավելի աշխատանքային ծավալ է նախատեսված։ Ինչով է հատկանշական drag racing-ը, սկսենք այնտեղից, որ ավտոսպորտը թանկ սպորտաձև է, եթե չասենք ամենաթանկը։ Շատ ավտոսիրողներ չեն կարող իրենց հսկայական ծախսեր թույլ տալ ու մասնակցել պրոֆեսիոնալ մրցաձևերին։ Այս առումով drag racing-ը հարմար է, քանի որ այստեղ վարելու համար պրոֆեսիոնալ մրցարշավորդ լինելը պարտադիր չէ։ Պարտադիր չեն նաև մեքենայի պրոֆեսիոնալ ատրիբուտները, ինչպիսիք են օրինակ անվտանգության կարկասն ու 5 կետով ամրացվող ամրագոտին։ Այստեղ կարելի է մրցել, սպորտային հաճույք ստանալ ու չմտածել վթարվելու մասին, չնայած որ մեքենան անսարքության հասցնել այստեղ հնարավոր է, հատկապես հաճախակի են շարժիչների անսարքությունները, որովհետև դրանք անընդհատ աշխատում են առավելագույն հնարավորություններով։ Առավելագույն հնարավորությունների չափանիշն ընդունելի է նաև մոտոցիկլերի համար։ Կարելի է անգամ ընկնել երազների գիրկն ու մտածել, որ մի օր հայաստանյան սպորտում կլինեն այնպիսի լեգենդար մրցարշավային մոտոցիկլեր, ինչպիսիք են Ducati Monster-ն ու KTM-ը։ Հիշեցնենք, որ մենք համեղ պատառը վերջում թողնելով դեռ չենք անդրադարձել արտաճանապարհայինների մրցությանը, բայց այնինչ կատարվում է Իջևան քաղաքում, արդեն իսկ դիտարժան է ու լի էքստրեմալ զգացողություններով։ Drift Show, շարժիչի հռնձյուն ու անվադողերի վայրենի ճռոց, ծխի ու փոշու ամպեր և խելահեղ պտույտներ։ Հուսանք, որ 2013 մրցարշավային տարում դրիֆտ մրցաձևը հանդես կգա ոչ թե պարզապես ցուցադրության, այլ առանձին ամբողջական մրցության կարգավիճակում։ Pac-Man Show-ն շարունակվում է, այստեղ են հայաստանյան պարկուրի ներկայացուցիչները։ Համեմատաբար երիտասարդ այս մարզաձևը լայն մասաներին ավելի հայտնի է Yamakasi անվամամբ, դա իհարկե համանուն ֆիլմի հետևանքն է։ Օրը մայրամուտի կողմ է թեքվում ու հանդիսատեսն էլ գնալով ավելի ու ավելի է շատանում։ Beeline Extreme 2012-ը դեռ ընթացքի մեջ է։ Էքստրեմալ երաժշտություն DJ Վակցինայի մատուցմամբ ու հյուրանոցից առանց վճարելու փախչելու դասեր Crazy Climbers-ից։ Առայժմ այսքանը։
Հաջորդ հաղորդման ընթացքում ադրենալինը կցուցադրի Beeline Extreme 2012-ի շրջանակներում անցկացված արտաճանապարհայինների մրցությունն ու կեզրափակի Extreme-ի փառատոնը մրցանակաբաշխությամբ։ 2.5 միլիոն դրամ մրցանակային ֆոնդը սպասում է հաղթողներին։ Այս ամենը հաջորդ ուրբաթ նույն ժամին ադրենալինի եթերում։ Հաղորդումը պատրաստվել է Adrenaline Extremal Սպորտաձևերի Ֆեդերացիայի, ինչպես նաև Nakoil և Flash Tegeta Motors ընկերությունների աջակցությամբ։ Nakoil շարժիչային, արդյունաբերական, տուրբինային, հիդրավլիկ, կոմպրեսորային, տրանսմիսիոն, հրազենային, սառնարանային, վակուումային եւ այլ տեսակի քսայուղեր աշխարհահռչակ Texaco-ից, TNK-ից եւ այլ առաջատար արտադրողներից։ Nakoil ավելին քան գինը։ Նակոյլ, Սեբաստիա 141, կոտորակ 1։ Ներկայացնում ենք Հավելին շարժիչի վահան։ Ամեն անգամ մեքենան վարելիս նստվածքները շարժիչում առաջացնում են շփում, նվազեցնում են հզորությունը, ավելացնում են վարելիքի ծախսը։ Հավելինը պաշտպանում է շարժիչը նստվածքներից։ Չէ՞ որ մաքուր շարժիչն ավելի լավ է աշխատում։ Պահպանեք ձեր շարժիչը Հավելինով։ Հավելին հականստվածքային վահանով պահպանում է թանկարժեք մետաղը։ Texaco քսայուղերի հեղինակացված դիստրիբյուտոր Հայաստանում։ Շարժիչում աշխատող յուղը պետք է լուծի 3 խնդիր. մաքրել, հովացնել, նվազեցնել շփումը։ ԴՆԿ-ն խնամքով հանում է նստվածքները, չթողնելով նոր նստվածքների գոյացում։ ԴՆԿ-ն համաչափ զովացնում է թերմոբեռնված դետալները, կանխելով շարժիչը գերտակացումից։ ԴՆԿ-ն առավելագույնը նվազեցնում է շփումը շահագործման ցանկացած ռեժիմում, գերազանց պաշտպանելով շարժիչը մաշվելուց։ ԴՆԿ լուրջ տեխնոլոգիաներ, արդարացի ու մաչելի գին։ Լիազորված դիստրիբյուտոր Nakoil SPA։